Բարի օր բոլորին. Mountain High Angus-ի ամառային արոտավայրից ճրաղացի ձոր Տավուշի մարզ. Այսօր ճրաղացի ձորում իսկական Տավուշյան ու ես կասեի իդեալական արոտային եղանակ է. Մեղմ ոտի ջերմաստիճանը երևի կլինի 13-14. Շոգ չէ, մենք ունենք ուղակի աննման տեսարան, ջրաղացի ձորին հատուկ պատկերներով և միայն իրեն հատուկ պատկերներով, շատ գեղեցիկ, սա նաև արոտային լավագույն եղանակն է, և դրախտավայրը մեր սև անգուսների համար. Ես փորձում էի մոտենալ մեր այս տղաների, հա, խմբականակի, տղաների խմբի արոտին. Ես ստիպած է անցնել այսպիսի արվակների շատ գեղեցիկ, և սրանք արվակներ են, որոնք գալիս են այստեղ, օրինակի համար աղբյուր կա խմելու ջրի, սա ամենամոքուր խմելու ջուրն է, որը խմում են մեր անգուսները. Ես գալիս էի այդ արոտի միջով և պետք է ասեմ, որ եղավ պահ, որ ես ուզում էի հետ դառնայի, որովհետև ուղակի շատ բարձր էր խոտը և նրա միջով անցնելը շատ դժվար էր. Հասել եմ հիմա մեր տղաների արոտին և մտածում եմ, թե ինչպես պետք է հետ դառնամ կամ ինչպես հասնեմ մեր ճամբար, հաստատ չեմ գնալու նույն ճանապարհով, խոտը շատ բարձր էր. Երևի կանցնեմ զորակով և այն գետակի միջից մոտից տեղ կգտնեմ բարձանալու, կարծեմ հենց նոր տեսա, իսկապես հոյակապ, գեղեցիկ, Տավուշ իր ամբողջ հմայքով. Հիմա վերադառնամ մեր տղաների ուրեմն խմբին, մենք իրենց առանձնացրել ենք, որովհետև մսային անասնապահության և հատկապես անգուսների հետ արոտային պահվածքի դեպքում հարկավոր է ծինը պլանավորել, որպիսի ձեր փոքրիկները ծնվեն մայիսին, գոնե, սկզբին, ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, այն ժամանակ, երբ որ արոտը արդեն ամառայինը կա և մայրերը կարող են արդեն իրենց փոքրիկներին պահել արոտային խոտի վրա. Դրա համար մինչև օգոստոս ամիսը մեր այս տղաների խումբը չի տեսնի աղջիկներին. Նրանք կմիանան այդ երկու խմբերը օգոստոսին և մենք սկսենք նոր բեղմնավորման սեզոնը. Ինչ ունենք ուրեմն այս ընթացքում, երբ որ այս տղաները տեղափոխվել են մեր այս գեղեցիկ ամառային արոտը, արդեն մեկ ամսից ավել, ուրեմն քաշաճերի կտրուկ բարելավում, դու կարող եք տեսնել այս տղայի ուղղակի պոչի երկու կողմերի ուրեմն ձևավորված ճարպը, տեսնելու համար, թե ինչպիսի ուրեմն կերակրացանք է իրենց առաջարկում այս արոտը. Այս երիտասարդը ինչքան 20 ամսական է, հա, 20 ամսական երիտասարդը և արդեն չի տարբերվում 3 տարեկաններից, որոնք, այդ տեսեք, շատ հետաքրասեր, կենթանիներ, չի տարբերվում այն մեծերից,
Ունենք փոքրեր, այս սրանք ուրեմն 16-18 ամսական։ Իրենք դեռ շարունակելու են իրենց ձմեռային մորթին մորթուց ազատվելու պրոցեսը, ասեմ, որ այս տարի եղանակների տակություն մենք դեռ չենք տեսել բարեբախտաբար մեր համար, որովհետև խոնավ եղանակը եւ համեմատաբար ծածր ջերմաստիճանները շոկ չի թողնում անի եւ մեր ուրեմն արոտավայրը մնում է կանաչ։ Դրա համար ուրեմն մի քիչ ունենք դանդաղում այդ մորթուց ազատվելու սև մուշտակը ամերային դառնանը դեղնում է եւ սկսում է թափվել։ Բայց օրինակ այս հիտասարդը ամբողջությամբ ազատվել է արդեն եւ ունի բարձր կոնդիցիայի ուրեմն նշաններ, կարող եք տեսնել, նա արդեն պատրաստ է։ Այս թվում արդեն պատրաստ է, մենք դեռ իրեն կկերակրենք այս գեղեցիկ հյութե խոտով, մինչև որ ուրեմն սկսի խոտը դեղնել, այն ժամանակ նրանք կգնան կամ տոհմային իրացման կամ մսային։ Նայեք, թե ինչ են արել այս ամբողջ արոտավայրը։ Մենք ամեն օր ենք փոխում մեր տղաների արոտավայրը, կիրառում ենք այսպես ասած խիտ խմբկային արածեցում, որը թույլ է տալիս նախ կենդանիներին ամեն օր թարմ եւ բարձր էներգիայով խոտ ունենալ, եւ բացի դրանից այս արոտավայրը, այս մասը կբարելավվի, նա մենք կվերադառնանք այս նույն տեղամասը երևի մի 3-4-5 շաբաթից ամենաուշը։ Մեր մանձրև է սկսվել, որը այս ամբողջ տեղամասը եւ այս ամբողջ ձորը դարձնում է շատ ավելի գեղեցիկ։ Տեսեք այն մշուշային ամպերը, որոնք հիմա թափառում են ձորերով, դրանք ինձ միայն ուրախացնում են, որովհետեւ այս ամպերը իրենք ապահովում են խոնավություն, որը պահում է այս ամբողջ ձորը կանաչ, խոտը արագ աճում է, իսկ արագ եւ թարմ խոտ, շատ խոտ նշանակում է շատ եւ թարմ եւ որակով միս մեր համար։ Իհարկե մենք նաեւ աշխատում ենք այդ ուղությամբ, որպեսզի կառավարելու միջոցով ստանանք լավագույն քաշաճերը։ Մենք դեռ ամեն ինչ չգիտենք, սովորում ենք, դուք նույնը պետք է անեք, ամենակարևորը հարկավոր է նայել խոտին։ Մեկ ի նայեք օրացույցին, ինչ օր է այսօր, լինի ամառ, գարուն, աշուն թե ձմեռ, ձեր հիմնական ցուցիչը ձեր կենդանիների ոտքի տակ գտնվող այդ կանաչ զանգվածն է։ Եթե նա թարմ է, եթե նա էներգիայով հարուստ է, ուրեմն դուք ճիշտ ուղության վրա եք։ Ես քիչ առաջ հետազոտում եմ եւ տեսա երեքնուկի ուղակի առատություն, նույնը դուք կարող եք տեսնել այստեղ, նա կա, շատ դեպքերում տրորած, շատ դեպքերում ուղակի ռմբակոծած կերած, որը ամենաբարձր պրոտեինով խոտը բույսերից մեկն է մեր համար եւ շատ կարեւոր։ Այսքանով ես ուզում եմ այսօր ավարտել այս գեղեցիկ տեղամասից մեր այս վիդեոն։ Ես բոլորիդ խրախուսում եւ քաջալերում եմ գրանցվեք մեր ալիքին, YouTube-յան սեղմել, գրանցվել կոճակը, subscribe կամ պատպիսացը, like կամ հավանել դրեք, դա կոգնի ավելի շատ մարդկանց հետևել մեզ, և մենք
կիսելու ենք մեր փորձով, մեր աշխատանքի, որը հուսով ենք օգտակար է նաև բոլորի համար. Մենք բացառապես արոտային անգուսների, սև անգուսների աճեցման ферմա ենք, միայն արոտով ենք կերակրում իրենց, եւ կարծեմ ճիշտ ենք անում, ցուցանիշները լավն են, հետևեք մեզ, որպեսզի մենք կարողանանք հետևենք ձեզ, հետևեք մեր կայքեջին mountainhighangus.com հասցեով, ստեսություն, առայժմ կհանդիպենք։